Mugeoskain din ajustatul Paratonii, Iev Paratonii Hinnadir Nehaga, compozitor Stefan Rostomiani Anunț. Երաժշտական տոնը Երևանում շարունակվում է։ Օրեր առաջ այս նույն բեմում ելույթ ունեցան լեգենդար դիրիժոր Շառլ Դյուփուան և ականավոր դաշնակահար Նիկոլայ Լուգանսկին։ Այսօր փառատոնը հյուրընկալել է մեր ժամանակների հռչակավոր օպերային երգչուհի Վիպլա Գերզմավային իր առաջին մենամերգով Հայաստանում։ Երջանիկենք, որ Նյու Յորքի, Միլանի, Վիեննայի, Հռոմի, Բեռլինի և այլ երաժշտական կենտրոնների հեղինակավոր և այլ երաժշտական կենտրոնների ամենացանկալի գերաստղը այսօր Երևանում է հանդես է գալու հայաստանյան հանդիսատեսի առաջ։ Համերգի դիրիժորն է մեկ այլ աստղային անուն՝ Բրայան Քասլս Անյանը, ով իրեն հարազատ Սիդնեյում և աշխարհի տարբեր անկյուններում ղեկավարում է օպերային ներկայացումներ և համերգներ, աշխատելով ժամանակի հռչակավոր երգիչների և երգչուհիների հետ։ Չմոռանանք, սակայն, որ մենք ապրում ենք մեր երկրի և ազգի համար բարդ ժամանակներում, երբ բոլորս պայքարում ենք ազգային արժեքների և ինքնության պահպանության համար։ Ոմանք այդ պայքարում տվեցին ամենաթանկը, իրենց կյանքը։ Այսօր 44-օրյա պատերազմի հերոս, մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ Գևորգ Արշավիրի Արշակյանի ծննդյան օրն է։ Գևորգ այսօր կդառնար 26 տարեկան։ Նա անմահացել է Շուշիի պաշտպանության ժամանակ, ուր մեկնել էր որպես կամավոր, հերոսաբար առաջնորդելով իր ջոկատը։ Գևորգն ավարտել է Սայեդնովայի անվան երաժշտական դպրոցը, Երևանի պետական համալսարանում սովորել է միաժամանակ 3 փիլիսոփայության, հոգեբանության և իրավագիտության ֆակուլտետներում, ինչպես նաև Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։ Այսօր Մայր Բուհում և Այլուր նրա անունով սահմանվել են կրթաթոշակներ և մրցանակներ, անվանակոչվել են դպրոց, դասարաններ, գիտելիքի դպրոցը։ Մենք մեծ խոնարհումով շարունակելու ենք հայ երիտասարդ հերոսների սկսած աշխատանքը, իրականացնելու ենք նրանց երազանքը։ Խնդրում եմ լռության րոպեով հարգենք Գևորգ Արշակյանի և մեր հերոսացած յուրաքանչյուր հայորդու հիշատակը ավերջ փառք նրանց։ Հարգելի ուսանողներ, խնդրում եմ համոզվել, որ բջջային հեռախոսներն